2022 թվականի հունվարի 14-ին միացին նշենք 5 տոմարով նոր տարին։ Սա Կալիֆոռնիա խանութների ցանցը և LP Entertainment-ը ներկայացնում են։ Տոնական համերգային ծրագիր Մունչյան պարային կենտրոնի գեղեցիկ կատարումներով, որտեղ իրան զուգական կատարումներով հանդես կգա փոքրիկների ամենասիրելի Լիդուշիկը։ Նոր երգեր, գեղեցիկ պարային կատարումներ, իսկ այս ամենը կամբողջանաց Ձմեր պապու նվերներով։ Հանդիպում ենք հունվարի 14-ին ժամը 7-ին El Portal թատրոնում, Լիդուշիկի մենահամերգին։ Տոմսերի համար զանգահարել 818-245-2220 հեռախոսահամարով։